Բարի լույս, սիրելի բարեկամ։ Երբևէ զգացե՞լ ես, որ տարիներ շարունակ որևէ խնդիր քեզ ծնկած է պահել։ Լուռ, անտեսված, փորձել ես տանել այդ ծանր բեռը։ Ղուկասի ավետարանում ասվում է. Քրիստոս կանգնեց մի կնոջ առաջ եւ ասեց. «Կին, ազատված ես»։ Խոսք, որ քանդեց, ազատեց այդ կնոջը 20-ամյա բեռից։ Այսօրվա պատգամը պարզ է։ Յուրաքանչյուր վայրկյան Աստված կարող է կանգնել քո առաջ եւ քեզ ազատել այն ծանրությունից, որը դու տարիներ շարունակ կրում ես։ Քեզնից ակնկալվում է, որ դու միշտ Տիրոջ առաջ կանգնես, որ Տերն էլ իր խոսքով ազատություն տա քո խնդիրներին ու քո բեռերին։ Աստված օրհնի քեզ։